Պետք է երեխային նախապես տրամադրել, որ մեր տուն նոր մարդ է գալու, նշել նրա անունը, ընդգծել դրական հատկանիշները և ասել, որ նա քեզ համար կլինի լավ ընկեր, քեզ հետ կխաղա, գրքեր կկարդաք, կզբոսնեք։ Շատ կարևոր է, որ երեխան դայակի տեսնելու օրը լինի լավ տրամադրությամբ, չխախտվի նրա քնի ռեժիմը, անոթի չլինի և ամենակարևորը՝ չլինի հիվանդ։ Չի կարելի երեխայի գրաֆիկը խախտել դայակի հետ հանդիպման համար, և երբ որ դայակը թակում է դուռը, մոտեցեք երեխայի հետ դիմավորելու, դիմավորեք բարեհամբույր, ուրախ, ընդունեք նրան որպես ձեր վաղեմի ընկեր, քանի որ ձեր վարքագիծը երեխան ընդօրինակելու է։ Բայց դրա հետ մեկտեղ երեխային միանգամից մի մոտեցրեք դայակին և թողեք ժամանակ, որպեսզի երեխան վիզուալ ճանաչի և ընդունի դայակին։ Իսկ մնացած մտերմությունը և աշխատանքը կկատարի մեր պրոֆեսիոնալ դայակը։